Քանի որ առաջի դիտելուց շոկ ստացա ֆիլմից, անսպասելի բաներ կային մեջը, չնայած փաստերը գիտենք, բայց այսպես ոնց որ գորնա ներկայացրել, չէի պատկերացնում, որ կարող էր այդպես լինել ֆիլմում։ Ավելին ասեմ, բարձր եմ գնահատում։ Ինչու? Որովհետև գիտեք ինչ կա, մենք մի քիչ կատեգորիկ ենք բոլորս հիմա, ինչպես միշտ հայերս, կամ շատ տաք ենք, կամ շատ սառ ենք, կամ ընդունենք, կամ չենք ընդունում, չենք մտածում, որ ամեն ինչի կա տեսակներ, ու այդ տեսակի մեջ Գորի ֆիլմը եզակի է անկախության ամբողջ այս 15 տարվա ընթացքում, այսինքն ոչ մի մարդ չի համարձակվել գեղարվեստական ֆիլմ նկարի պատերազմի մասին Ղարաբաղի, Արցախի, ուրեմն դա շատ կարևոր է մեզ համար։ Մեկը պետք է այդ սկիզբը դներ, սկիզբը դրեց Գորը։